Ապրիլի 20-ը, որը հաճախ հանդիպում է 4:20 անվանումով, մարիխուանայի օգտագործողների և դրա օրինականացման կողմնակիցների օրն է։ Եկեք հասկանանք, ինչպես է այն առաջացել։ Այդ օրվա ծագման շուրջ կան տարբեր պատմություններ, բայց ամենահայտնին կապված է 1971 թվականին Կալիֆոռնիայի Սան Ռաֆայել ավագ դպրոցի մի խումբ աշակերտների հետ։ Նրանք իրենց անվանում էին The Wards և որոշել էին գտնել լքված մարիխուանայի բերք, որի մասին շատ էին լսել։ Նրանք պայմանավորվել էին հանդիպել դպրոցի Լուի Պաստերի արձանի մոտ ժամը 4:20-ին, դասերից հետո, և սկսել իրենց որոնումները։ 4:20 Լուիս արտահայտությունը ժամանակի ընթացքում կրճատվեց և դարձավ պարզապես 4:20, դառնալով նրանց գաղտնաբառը։ Թեև նրանց չհաջողվեց գտնել այդ բերքը, 4:20 արտահայտությունը արագորեն տարածվեց նրանց շրջապատում, իսկ հետագայում ողջ աշխարհում։ 4:20-ի մշակույթի կայացմանը առավելապես նպաստել է Grateful Dead ռոք խումբը, որի հետ անմիջական կապված էին The Wards-ի անդամներից մի քանիսը, և այսպես 4:20-ը դարձավ մարիխուանայի օգտագործման և դրա հետ կապված մշակույթի համընդհանուր խորհրդանիշը։